Ինչ պահանջով եք այստեղ գլխավոր դատախազության առաջ։ Բարև ձեզ, այսօր մենք ակցիա ենք իրականացնում ի պաշտպանություն Հայաստանի Հանրապետության բոլոր քաղբանտարկյալների, անկախ քաղաքական ճաշակներից եւ տեսակներից։ Մենք վստահ ենք եւ պնդում ենք, որ Հայաստանում քրեիրավական, դատաիրավական համակարգը գործում է սելեկտիվ կարգով։ Մենք վստահ ենք, որ մարդկանց քաղբանտարկյալ եւ բանտում հայտնվելու գլխավոր պատճառը իրենց ընդդիմադիր քաղաքական հայացքներն են։ Մենք վստահ ենք, որ այսօր, եթե մարդ աջակցում է Նիկոլ Փաշինյանին, բազում հանցագործություններ կարող է իրականացնել, որի արդյունքում նա որևէ պատասխանատվության չի ենթարկվելու, եւ նույնի հայլիական հակառակի, եթե ընդդիմադիր է, շատ հնարավոր է հայտնվես բանտում առանց որևէ հանցագործություն կատարելու։ Այսօր մենք ունենք իրավիճակ, որով որ սրբազանները, բարերարները, փաստաբանները, ինչը իրավական պետության համար խայտառակություն է, հայտնվել են բանտում մեկ պարզ պատճառով, որ նրանք ընդդիմադիր հայացքներ ունեն եւ ի պաշտպանություն մեր ազգային հենասիւնների, ի պաշտպանություն մեր ազգային ինստիտուտների հայտարարություններ են արել։ Իրենց հայտարարությունների մեջ որևէ հանցակազմ չի եղել, սակայն քանի որ իրենք ընդդիմադիր են եւ քանի որ իրենք հասկանում են, օրինակ, Միքայել Սրբազանի օրինակով, որ Միքայել Սրբազանը ունի այնպիսի մեծ հանրային ընդունում եւ հարգանք, որ իր շուրջ կարող է լինել կոնսոլիդացիա, Նիկոլ Փաշինյանը իր վախերը արտացոլում է տվյալ քաղբանտարկյալներին կալանավորելով։ Ես, օրինակ, իմ համար մեծ հարց է, եթե մենք ունենք քննիչներ եւ դատախազներ, ովքեր գործում են օրենքի տարով, օրինակ, իմ պատկերացման բավականին արդարացի կլիներ, որ քրեական գործ, օրինակ, հարուցվեր Ալեն Սիմոնյանի վրա, որը լինելով պարլամենտական հանրապետության պարլամենտի նախագահ, ինքնահռչակ կերպով դարձել է մեր թշնամի պետության ղեկավարի փաստաբանը, եւ երբ որ մեր պետության, մեր սուվերեն տարածքում գտնվող մեր Սևանա լճի մասին տրվում են ինչ-որ թուրքական օկուպացիոն անվանումներ, մեր պետության երկրորդ պաշտոնյան իրավունք չունի դա պաշտպանել։ Հակառակը, նրանք պետք է հայտարարություններ անեն ի պատասխան։ Ասում են ընդդիմությունն է հրահարում, Արցախի դրոշներ են դրել, դրա համար։ Դե տեսեք, ցավոք սրտի մենք ունենք մի իրավիճակ, լինում են, չէ՞, տենց երեխաներ, որ տանը ծնողների վրա անընդհատ բղավում են եւ ջղայնանում են, դուրս են գալի փողոց, ծեծ են ուտում։ Հիմա Նիկոլ Փաշինյան իր կառավարական խմբով հենց այդ փոքրիկ տղան է, այսինքն երբ որ դիմացը կանգնած են թուրքեր, այլ երկրի ներկայացուցիչներ, նա շատ պուպուշ, հանգիստ, տոլերանտ, վախկոտ մի մարդ է։ Երբ հարցը հասնում է իր սեփական հայրենակիցներին, իր երկրի քաղաքացիներին, նա դառնում է շատ կոշտ, ագրեսիվ եւ իբրև թե օրենքը պաշտպանող, բայց դա սուտ է, որովհետեւ թե Սամվել Կարապետյանի, թե Սրբազանների, թե մեր մնացած քաղբանտարկյալների խոսույթի մեջ որևէ հանցագործություն չի եղել։ Մենք բոլորս, այո, ասում ենք, որ մենք պետք է պաշտպանենք մեր եկեղեցին, մենք բոլորս ասում ենք, որ այո, մենք դեմ ենք ունենալ այնպիսի ղեկավարություն եւ կառավարություն, որը պաշտպանում է թուրքական շահերը։ Նորմալ պետության մեջ այն խոսույթը եւ այն ասելիքը, որը որ ասվել է վեհափառի կողմից կամ սրբազանների կողմից, պետք է ասվեր հենց այս շենքերում գտնվող պետական պաշտոնյաների կողմից, եւ իրենք պետք է պաշտպանեին թե Արցախի ժողովրդի վերադարձի հարցը, թե մեր սուվերեն տարածքի թուրքից ազատելու հարցը, բայց քանի որ նրանք թե վախեցած են, թե համագործակցում են թուրքերի հետ, նրանք պատրաստ չեն պաշտպանել մեր պետական ազգային շահերը։ Հիմա Նիկոլ Փաշինյանն ասում է կաթողիկոս չունենք, վեհափառը Գարեգին երկրորդը կաթողիկոս չի։ Տեսեք, Նիկոլ Փաշինյանը ինքը կրկնակի ստանդարտների թագավորն է, այսինքն երբ որ հարցը վերաբերվում է իրեն, ինքը լինելով կառավարության գլուխ, ասում է կառավարությունը ես եմ, այսինքն ինքը իրեն այլևս չի տեսնում իբրև անձ Նիկոլ Փաշինյան։ Նույն հայլիական տարբերակով պետք է մտածել, որ վեհափառը եւս անձ չէ, վեհափառը մեր եկեղեցու երեսն է եւ որովէ երկրում, որովէ տեղ դուք չեք գտնի նման խայտառակ իրավիճակ, որտեղ երկրի ղեկավարը նման կեղտոտ, պիղծ եւ կեղծ խոսույթ է օգտագործում սեփական եկեղեցու հանդեպ։ Մենք գիտենք, որ եվրոպական բազում երկրներում, կաթոլիկ եկեղեցիներում կան բազում խնդիրներ, եթե մեր եկեղեցականներին ինչ որ, չգիտեմ, մեղադրում են, որ իրենք կին ունեն կամ երեխա ունեն, մենք գիտենք, որ եվրոպական մայրաքաղաքներում կան իրավիճակներ, որտեղ խոսքը գնում է պեդոֆիլիայի մասին, բայց բոլորս գիտենք, որ որևէ կերպ այդ պետության ղեկավարները չեն գրոհում իրենց եկեղեցիները։ Ինչու՞, որովհետև իրենք չեն գրոհելու անձանց, իրենք գրոհում են ինստիտուտը։ Նիկոլ Փաշինյանը այսօր Հովհաննավանքը օկուպացրել է, Հովհաննավանք գնացողները դարձել է արդեն ջրբաժանի ֆիլտրի մի ձև, նույնիսկ ՔՊԱ-ականների մեջ է երևում, թե ով է պատրաստ առանց որևէ կարմիր գծի Նիկոլ Փաշինյանի ետևից գնալ հանուն մյուս ցուցակում հայտնվելու, եւ բոլոր այն մարդիկ, ովքեր որ գտնում են, որ իրենք պայքարում են անձի դեմ, իրենք մանիպուլյացիայի են ենթարկվել, իրենք պայքարում են եկեղեցու դեմ եւ սա թուլացնում են թե մեր ազգային արժեքները, թե մեր պետականությունը։ Հիմա ձեր պահանջը ի՞նչն է Ավանի նախկին թաղապետի օգնականից։ Մեր պահանջը այն է, որ ձեր նշած անձը եւ մնացած ուժային կառույցների ղեկավարները սկսեն շարժվել օրենքի տարով։ ընդդիմադիր լինելը դա չգիտեն դրա մասին, հիմա դուք իրանք գիտեն, բայց մենք իբրև քաղաքական ընդդիմադիր միավոր այստեղ ենք բարձրաձայնելու այս խնդիրը եւ մենք շատ ստույգ տեսնում ենք, որ կա իրավիճակ, որում որ միայն ընդդիմադիրներն են դառնում հանցագործ, բայց մենք գիտենք, որ իրանք ունեն բազում սրբապիղծ բլոգերներ, մարդիկ, օրինակ, իրանք նույնիսկ ունեն թեկնածուներ այսօր Էջմիածնում, ովքեր խոսում են ոչ քաղաքակիրթ, ոչ քաղաքական խոսույթով, խոսում են ուղիղ վիրավորանքներով, բայց քանի որ իրենք սպասարկում են Նիկոլի շահերը, քանի որ այդ թեկնածուն ասում է, որ որ օրը որ Նիկոլը գնա, այսպես ասած, մայրաթոռը ազատագրելու, նա քարոզարշավին դադար կտա եւ կգնա այնտեղ։ Այս մարդիկ Նիկոլ Փաշինյանի կամակատարներն են։ Այսօր Հայաստանում բանտում հայտնվելու համար պետք է լինել ոչ թե հանցագործ, այլ պետք է լինել հայ։ Ու սա մի ամբողջ մեխանիզմ է, որը որ մենք տեսնում ենք, որ գործում է մի ուղղությամբ։ Հիշեք, մինչև հեղափոխությունը, երբ որ ընդդիմադիրների կամ որովե արևմտամետ բլոգերի մազին մի բան կպներ, բոլոր դիմացի մայթում գտնվող միջազգային ատյանները, կառույցների ներկայացուցիչները շատ ակտիվ մասնակցում են։ Այն պահից, ինչ մենք ունենք ղեկավար, որը գործում է Ռուսաստանի եւ Իրանի շահերին դեմ, իր ցանկացած բռնապետական գործողություն որովե գնահատականի չի արժանանում, որովհետեւ Նիկոլ Փաշինյանը իրանց արևմուտքի եւ թուրքերի միասնական թեկնածուն է այս երկրում, որպեսզի քանդեն մեր պետականությունը եւ մեր անկախությունը։